ինքը քաղաքական օրակարգ չունի։ Ինքը միայն ունի մեկ բան, միակ բանը որ ունի, ինքը տվախն է։ Լավ զարթնած է։ Լավ երբեք քնածը չի եղել։ Ինչ որ դու անունես տալիս, իրանք ասում են, «Ահա տեսա»։ Ինչական է։ Ինչական է։ Իրար գլխի ինչա շշով ջուրը դնան իր գլխի ջարդեն, ինչ ենք ուզում։ Մենք չպետք է թույլ տանք ոչ դերերին, ոչ էլ իրան մնալ մեր երկրի ղեկին։ Իրանք իրավունք չունեն մեր ճակատագրի հետ նման խաղեր ու դավեր հյուսել։